Զինծառայողը, հայրենիք պահողը, որ կյանքը ամեն սեկունդ վտանգի տակ, ամեն սեկունդ, որ ամեն սեկունդ կյանքը վտանգի տակ է։ Զինծառայողը բարեկից քիչ է փող ստանում։ Երկու անգամ եւ շատ դեպքերում համարյա 2.5, 3 անգամ պարեկային ծառայությունից քիչ է փող ստանում։ Այսինքն պարեկը ավտոն տակը լավ հագնված ստանում է ավելի բարձր աշխատավարձ, ինչ զինծառայողը, հայրենիքը պահող, բայց ասում են բանակը պիտի հայրենիքը պահի։ Ոնց բանակը պիտի պահի։ Ես հասկանում եմ, բանակը պիտի պահի, հարցը դրա մեջը չի, բայց դե եթե դու հուսդ դնում ես բանակի վրա, պիտի զինծառայողին դու ամեն ինչով ապահովես, թե ֆինանսական, թե նյութական, հասարակ իրա հագի շորը, հասարակ իրա կոշիկը, հասարակ ամեն ինչի։ Զինծառայողը, ասենք թե ստանում է դիրքերում 200,000, իմ տեղեկություններով ոնց որ լսել եմ, 200, ամենից շատը 250,000, պարեկը ստեղ տեղում դրանից ավել է ստանում, երկու անգամ շատ։ Բայց մարդու կյանքը ամեն սեկունդ վտանգված։ Ու ասում են հայրենիքը պիտի պաշտպանի զինծառայողը։